Բենին, Սենեգալ, Մավրիտանիա, Կոտ դ'Իվուար դեռ անցած տարի Հայաստանն այս երկրների հետ միևնույն հորիզոնականում էր վիզաների սահմանափակումների ինդեքսում։ Թվարկված երկրները ուղիղ համեմատական են։ Արտաքին գործերի նախարարության մամուլի հաղորդագրություններում նշված այն երկրների ցուցակին, որտեղ պաշտոնական այցերով գտնվել է նախարարը՝ Պերու, Պանամա, Կուբա, Ֆիլիպիններ։ Մենք գիտենք, որ արտգործնախարարությունը խիստ սահմանափակ բյուջե ունի եւ արդյոք ասենք նման այցերը արդարացեն թե ոչ, որտեղ միգուցե ավելի ճիշտ էր կենտրոնանալ մի քանի ուղղությամբ անել։ Այստեղ, այսինքն կոնկրետ արդյունքներն են, որ միայն ցույց կտան։ Կարծում եմ, ես կարող եմ կանխատեսել, որ արդյունքներ չեն լինի։ Պաշտոնական հաղորդագրության մեջ ասվում է արտաքին քաղաքականության կարևոր բաղադրիչներից է նոր գործընկերների ձեռքբերումը տարբեր աշխարհամասերում, առևտրատնտեսական հարաբերություններում, մշակույթի, туриզմի եւ այլ բնագավառներում համագործակցությունը զարգացնելու նպատակով։ Հարց է առաջանում, ինչ համագործակցություն է նախատեսվում Հայաստանի հետ ընդհանուր սահման, հայ համայնք չունեցող, ինչպես նաեւ միջազգային ասպարեզում լուրջ ազդեցությունից զուրկ պետությունների հետ։ Նախարարության կայքի հրապարակած տվյալներով Հայաստանից Կուբա եւ Պերու արտահանում չի կազմակերպվել։ Կուբայից ներմուծվել է ոգելից խմիչքներ եւ ծխախոտ։ 2013 թվականի առաջին եռամսյակում կազմելով ընդամենը $7,200։ Պերուից ներմուծված ապրանքների ծավալը շատ ավելի քիչ է։ Մեզ մոտ ավելի քան 2 անգամ կրճատվել են ներդրումները, այսինքն այն նորանոր դեսպանությունները, որ բացվում են, իրենց նպատակին չեն հասնում եւ լավ կլինի, որ արտգործնախարարը պատասխանի այդ հարցերին։ Եթե գնում է նման երկրներ, ինչի մասին է խոսում, եթե ոչ ներդրումներ խրախուսելու, տնտեսական հարաբերությունները ակտիվացնելու։ Այս երկրների հետ տնտեսական համագործակցության հավանականությունը մասնագետները գնահատում են շատ ցածր։ Ժամանակին արտաքին գործերի նախարարության տեղեկատվության վարչության պետ Վլադիմիր Կարապետյանի կարծիքով այս այցելությունների արդյունքում Հայաստանը կարող է միայն հույս ունենալ, որ այդ երկրները կաջակցեն Հայաստանին ՄԱԿ-ի քվեարկությունների շրջանակներում, սակայն ծախսված գումարները եւ ակնկալվող արդյունքները համարժեք չեն։ Արտակարգ եւ լիազոր դեսպան Արման Նավասարդյանը բազմիցս է առաջարկել ձևավորել հայաստանյան տարբեր գերատեսչությունների վերահսկող մեխանիզմներ։ Այստեղ խիստ անհրաժեշտ է, որպեսզի լինի վերահսկող եւ ստուգիչ ինչ-որ մի մեխանիզմ։ Դա կարող է լինել պարլամենտ, դա կարող է լինել այլ հանձնախումբ, հասկանում եք, որը կարողանա մարդկանցից հաշիվ պահանջել, թե գնացիք, փող ծախսվեց, ինչ եղավ, ինչպես ստացվեց եւ ինչ արդյունքներ կարելի է սպասել այդ այցելությունից։ Ջրփաստաթղթեր շատ կարելի է ստորագրել։ Այսպիսի շքեղություն իրենց կարող են թույլ տալ միայն հարուստ եւ դիվանագիտական ասպարեզում հաջողություններ գրանցած պետությունները։ Զրուցակիցները սակայն հիշեցին միայն Հայաստանի դիվանագիտական ձախողումները։ Օրինակ, երբ Հունգարիան Ադրբեջանին արտահանձնեց ազգությամբ հայ Սպակ Գուրգեն Մարկարյանին կացնահարած Ռամիլ Սաֆարովին, ԱԳՆ նախարարը գտնվում էր Ֆիլիպիններում։ Սա հայաստանյան դիվանագիտական թուլության հերթական դրսևորումներ։ Ձախողումների շրջանակը բավականին լայն է։ Որ Ալիևը հերթական հարձակումը գործեց ռետորական Հայաստանի վրա, հերթական անգամ վիրավորական արտահայտություններ ասեց մեր երկրի մասին, իր երկրի առավելությունների մասին եւ որևէ արձագանք չեղավ։ Նշենք, որ Գալա հեռուստաընկերությունը պաշտոնական հարցում է ուղարկել արտաքին գործերի նախարարություն բարձելու համար թե պետական բյուջեից, ինչքան գումար է ծախսվել պատվիրակությունների այցելությունների համար, որի պատասխանը դեռևս չենք ստացել։ Նայարան Ալբանդյան, Կարիկ Ազիբեկյան, Gala News։